Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, հավատարի մնալով կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու եւ դրանք արմատախիլանելու գործելաուճին, հետևողական կերպով շարունակում է ձեռնարկել գործուն միջոցառումներ պետական կառավարման տարբեր ոլորտներում, այդ թվում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու եւ քրեադատավարական օրենքով նախատեսված սկզբունքներն անշեղորեն կենսագործելու ուղությամբ։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվի 2-րդ մասի հատկանիշներով հարուցված քրեական գործով իրականացված մեծածավալ քննական եւ դատավարական գործողությունների ինչպես նաեւ համալիր օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների շնորհիվ հնարավոր է ելնել բացահայտել Արարատի մարզի համայնքապետական հողամասերը պետական ծառայություն իրականացնող պաշտոնատար անձանց դրծմամբ ապօրինի օտարելու, ձևական աճուրտ ներկազմակեր ինչպես խոշոր çapերի վրնասպատճառելու պետական ցարայության իրականացող անձանց կողմից ցանցագործությունը ཐակցնելու դեպքեր։ Դրանցում ներգրաված են եղել, ինչպես Արարատի մարզի Մղճյան, Շահումյան համայնքների Արարատի մարզպետարանի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ցարայության գլխավոր եւ ավակ խմբի պաշտոններ զբաղեցնող անձինք։ Պարզվել է, որ ԱՀ-ն, զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության Արարատի մարզային վարչության պետի պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, իր սանիկի ԱԱ-ի կողմից նույն համանքի սեփականությունը հանդիսացող բնակավայրերի նշանակության 0.9 հեկտար մակերեսով հողամասը համանքից երկարաժամկետ վարձակալում նառած խոճնդոտների գազམ་կերպելու շահադիտական դրդումներից ելնելով, իր յենթակայության տակ գտնվող պետական ծառայություն իրականացնող ԳՍ-ի միջոցով նույն վարչությունը հրավիրել Արարատի մարզի Մղչյան համայնքի ղեկավար ԽՊ-ին եւ վերջինիս կամքի ու գիտակցության վրա ներազդելով դրդել է ճարաշահել իր աշտոնեական դիրքը այնը ուղորթել է արънց խոչընդոտների գազམ་կերpel եւ ցածեր վարսավճարի շար դիմաց երկարաժամկետ եր, կարկով հիշալ հողատարածքը օկտագորձման դրամադրել ԱԱ-ին կամ ձևական աճուրդի գազམ་կերպմամբ օտարել այն Արդյունքում Համանքի ղեկավարը իշխանության ներկայացուցիչ գործարույթներով ոչթված պետական ծառայություն իրականացող պաշտոնատար անձի դրդմամբ նախնական համաձայնության գալով Համանքի ավականո անդամների հետ պաշտոնեական դիրքի ծառայության շահերին հակառակ օգտագործելով դիտավորությամբ ԱՀ-ի հետ նախապես ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ընդանուր 11 117 800 ՀՀ դրամ կադաստրային արժողությամբ համանքապատկան հողամասի ողնարկային գինը սահմանել է զալիորեն ծածեր 5 800 50000 ՀՀ դրամ այդ կերփնարավորություն տալով ԱԱ-ին հաջորդային 1 մեկնարկային գնից 1 մեկ քայլ կատարելու միջոցով ճանաչվել հաղթող Արդյունքում կայացված ձևականաճուրդի ընթացքում ԱԱՆ ընտանը 250000 ՀՀ դրամի չափով 1 քայլ կատարելով ճանաչվել է մրցույթի հաղթող եւ 6100000 ՀՀ դրամով ձերքե բերել փաստացի 11117800 ՀՀ դրամ կադաստրային արժեքով համայնքապատկան գույքը եւ դրա նկատմամբ գրանցել սեփականության իրավունքը որի հետեւանքով համայնքը զրկվել է իր սեփականություն հանդիսացող գույքի օտարման դիմաց առանձնապես խոշոր ճափերի 517800 ՀՀ դրամ միջապով եկամուտ ստանալու իրական հնարավորությունից որն է ական վնասե պատճառել համանքի օրինական շահերին անզգուշությամբ առաջացնելով ցանր հետևանքներ minIndexական վարույթի ընդհանրում ձեր կեն վերվել նաև բավարարապացույցների համակցություն առայն որ նույն պաշտոնատար անձի դրդմամբ կայացված ձևականաճուրդի արդյունքում օտարվել է նաև Արարատի մարզի Շահումյան համանքի սեփականությունը հանդիսացող 0.2 հեկտար եւ մոտ 0.4 հեկտար մակերեսներով բնակավայրերի ու գյուղատնտեսական նշանակության հողամասերը Արդյունքում համայնքապատկան գույքը վաճառվել է ընդամենը 1.705000 հՀ դրամ արժեքով, իսկ համայնքը զրկվել է օրինական վաճարքի արդյունքում բարձր եկամուտներ ստանալու հնարավորությունից։ Նույն գործի ճանակներում ձերքեն ելել բավարարապացույցների համակցություն առ այն, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում պետական ծառայություն իրականացնող պաշտոնատար անձ Քրիա դատավարական օրենքով սահմանված կարգով Արտաշատ ջրօգտագործողների ինքերության պատասխանատու պաշտոնատար անձ Զանց կողմից խոշոր չափերի յուրացման դ չի տրվել։ Արևելույթ կատարված հանցագործության բացահայտման ուղղությամբ որևէ միջոցներ չեն ձեռնարկվել։ Նախաքննության ընթացքում Ձերկբերված Բավարար ապացույցների համակցության պայմաններում Արարատի մարզի Մղճյան, Շահումյան համայնքների ղեկավարները ներգրավվել են որպես մեղադրյալ և նրանց մեղադրանքի առաջադրվել համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվի 2-րդ մասով և 308-րդ հոդվի առաջին մասով։ Նախաքաննական մարմնի որոշմամբ ԱՀ-ն ներգրավվել է որպես ողադրյալ եւ նրան մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38 308-րդ հոդվածի երկրորդ մասով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38 308-րդ հոդվացի առաջին մասով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվացի առաջին մասով դատարանի որոշմամբ ԱՀ-ն կալանավորվելը նույն գործի շրջանակներում կասկադյալի դատาวարական ղարակավիչակում հարցաքնվել են նաև Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետարանի հողաշինության բաժնի պետը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Արարատի մարզային վարչության արտաշատի քրիակ բաժնի պետը եւ նույն բաժնի օպերլիա զորը, որոնք տվել են անցուցմունքներ։ Ձեռնարկվում են ակտիվ միջոցառումներ պետական ծառայություն իրականացնող անձանց ներգրավmapped այլ հանցավոր դրսևորումները բացահայտելու եւ համարժեք քրեայ իրավական գնահատական տալու ուղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ համակարգում ինքնամակերման գործընթացը կրելու է շարունակական բնույթ եւ ծառայությունը ցուցաբերելու է առավել անհանդուրժողական մոտեցում, համակարգում արդատավոր երևույթները բացառելու եւ օրենքի արժեւ հավասարության սկզբունքն անշեղորեն կենսագործելու ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության այլ պաշտոնյաների կողմից հնարավոր նմանատիպ գործողություններից տուժած քաղաքացիներին կոչ են կանում դիմել ազգային անվտանգության ծառայություն՝ միաժամանակ երաշխավորելով դիմող քաղաքացիների անվտանգությունը եւ անձի գաղտնիությունը։ Ծանոթում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրը